Հրեական բացահայտումները ու հոգեբանական նվաստացումները շուտով նոր թափ են ստանալու։ Վաղվանից Վրաստանը փակում է Ռուսաստանից Հայաստան ծորեն բերող մեքենաների ճանապարհը։ Թբիլիսիից ասում են կամ ծովով տարեք, կամ էլ երկաթուղով, ու քանի որ նույնիսկ նոր Հայաստանը ծովից ծով չէ, մնում է երկաթուղին։ Բեռնափոխադրողները հայտարարում են, որ եթե Վրաստանը որոշումը չփոխի, ներկրվող հացահատիկի տարբերությունը 1 տոննայի համար կկազմի $140։ Ընդ որում, եթե նույնիսկ վրացական կողմը ծորենը երկաթուղով տեղափոխելու դեպքում կիրառի խոստացած զեղչը, ապա միևնույն է, գինը կբարձրանա $46-ից $52, ինչի հետևանքով էլ կբարձրանա հացի գինը։ Չեն ասում, թե որքան, որպեսզի տրամադրությունները շատ չեն գնի։ Այս սոցիալական աղետը, իսկ հացի թանկանալը նույնիսկ Կանադայում սոցիալական աղետ է, կանխելու համար բեռնափոխադրողները բողոքում են, ավելին չի բացառվում, որ ճանապարհ փակեն, ինչը, ինչպես գիտենք, Հայաստանում այսուհետ հաջողության գրավականն է, մորուքին հավասար բան։ Ի դեպ, անստող շաբաթ Վրաստանի վարչապետ Մամուկա Բախտաձեն Երևանում էր։ Ես իհարկե չգիտեմ, վարչապետեր Փաշինյանն ու Բախտաձեն իրենց առանձնազրույցում այս հարցը քննարկել են, բայց ակնհայտ է, որ մեր կառավարությունը հացի թանկացման դեմ պայքարի այլ միջոց ունի։ Պետք է պարզապես այնպես անել, որ Հայաստանի որևէ քաղաքացի չզգա, որ հացը թանկացել է։ Դրա համար էլ եկող շաբաթվանից քրեական բացահայտումներն ու հոգեբանական նվաստացումները նոր թափ կստանան, ավելին, դրանք ավելի ու ավելի կդառնան մասսայական թամաշայի նյութ։ Դե իսկ մեր ժողովուրդն գերադասում է սոված մնալ, բայց արդարություն հաստատել, ինչի մեջ իմիջիայլոց հոգեբանական նվաստացումը չի մտնում, քանի որ այն վենդետայի դասական տար է։ Որքան կդիմանանք, ճիշտ հարց չէ։ Հայրի սպարագայում դիմանալով հետաքրքրվելը ծիծաղելի է, քանի որ մենք հինավուրց, մազապուրց։ Հարցն այլտեղ է, եթե հանկարծ մի օր Հայաստանում բոլոր կաշառակերները, մարդասպանները, գողերն ու ավազակները, լկտիներն ու զորբաները, բարի համբավի համար կռիվ տվող չարքերը, օլիգարխներն ու նրանց թիկնապահները բացահայտվեն, չեզոքացվեն, վերացվեն, իսկ դատելով կառավարության տեմպից դա կլինի մոտ ժամանակներս, մնանք միայն սպիտակներով, անկաշառներով, նույնիսկ ճանչ սատկացնել չկարողացողներով, ի՞նչ է ուտելու ժողովուրդը։ Ավելի ճիշտ, ինչ որ ուտելու բան լինելու է։ Ամեն դեպքում լույսը խավարի մեջ են գտնում։